Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել հարցազրույցի համար լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը։ Բարենպաստ օրերն են նոյեմբեր ամսին հարցազրույցի համար, նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը, նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը և նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Լավ օրերն են հարցազրույցի համար. Նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը, նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը, նոյեմբերի 21-ին լուսնային 28-րդ օրը, նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Չեզոք օրեր են հարցազրույցի համար։ Նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը, նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը, նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը։ Վատ օրեր են հարցազրույցի համար։ Նոյեմբերի 14-ին լուսնային 21-րդ օրը և նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են հարցազրույցի համար արդեն ավարտվել են։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օրեր։